Tu piti hima kez lav nayes, u amin inch ko zerkeruma. Որ գնանք տուն խոստացի որ խոստանում եմ ես ամեն ինչ անելու եմ որ այս պատերի մեջ էլ չհայտնվեմ հանուն երախոս այս իմ ճանաչածուննան Միրեն ճիշտ ասա նեղացնում ա քեզ եթե պետքա ես դրա հետ կխոսամ Մամ չանես նման բան նսում ես երբեք մնում էր դու այդ անասունի հետ խոսայր ու ցածրանայր Եթե պետք է ես իրա լեզվով կխոսեմ, մամա, դու մի անհանգստացի։ Ինձ թվում է, կարես պատմության մեջ այնպես բաներ լինի, որ քեզ շատ հետաքրքրի, շատ լուրջ ինֆորմացիաներ լինի, ու շատ մարդկանց սկսես նորովի ճանաչել։ Ես քեզ հիմա հարց եմ տալու, ինչ չես խափում, նայի աչքերիս մեջ ու ճիշտ ասա։ Ինչ ասել Վանան։ Չհասկացա Վանոն ինչ կապ ունի